Գաղտնի նկարահանումներ ու անհավանական տեսարաններ ականատեսի աչքերով բարև ձեզ հանրայինի եթերում իրական պատմություններ են։ Այսօրվա թողարկումը մի քիչ աղմկոտ է, գուցե սկանդալային, բայց հետաքրքիր ու իրական, իսկական ճակատամարտ երկու հարևանների միջև։ Մեր թողարկումներից մեկում մենք անդրադարձել ենք եւ ականատեսը պատմել էր իջևանցի երկու քույրերի մասին, որը մեծ արձագանք գտավ։ Նախ համառոտ հիշեցում, թե ինչի մասին է խոսքը։ Չհայտարարված պատերազմ հարևանների միջև։ Ես դարպասը բացել եմ, 20 մետաղ է խողովակով գլխիս հարված է նա։ Բեռլինյան պատն անգամ քանդվեց հարևանների միջև, Փարիզն անձեռնահաս է արդեն 15 տարի։ Կվերսեմ, կգյուլեմ, կտրկսեմ, եթե դու բողոքես։ Երկու քույր են, երկուսն էլ մի բոյի արագախոս ու գերակիտ, հարևան Հրանտն է միայն համահանում։ Պյուսկյան էլ իդե, կյան խոսան, տենակ ինչ տապաճանը, պյուսկյան, կանչել ենք, տապ են անում, պյուսկյան կյան խոսան, ու են տապանում։ Իջևանի հեռավոր բարձրադիր գյուղում միայնակ ապրող քույրերը պայքարում են սեփական օղատարածքի համար, անհավանական արկածներ, հողի, ցեխի և ցրտի պայմաններում։ Ես լսում էի, որ ասում ես բ***ես, ինչի եմ անկել։ Քույրերին վարկաբեկում են, ահաբեկում ու փորձում խլել նրանց հողը։ Ասում ես դոլլար տղա եմ, ով կարելի ինձ խոսա։ ԱԿԱՆԱՏԵՍ-ի իրական պատմությունը, Այվազյան հարևանների պատերազմը։ Այս հաղորդումից անմիջապես հետո ԱԿԱՆԱՏԵՍ զանգահարեց հարևանը, դժգոհելով, թե ինքը երկրորդ կողմն է, իրավունք ունի արտահայտվելու։ Մեր ստեղծագործական թիմը ընդառաջ գնաց քույրերի հարևան վեճի մյուս կողմ հանդիսացող քաղաքացու խնդրանքին, նորից մեկնեց Իջևան։ Այս պատմությունը զարգանում է դինամիկ կենցաղային դրամայի բոլոր հնարավոր զարգացումներով։ Հարևանը հարևանի տուն լույս է գցում, խանգարում հանգիստը, մյուսը քարով է խփում, աղբնետում։ Դե այդ ընթացքում դատական բողոքներն իրար դեմ կան ու կան։ Այվազյան հարևանների պատերազմը։ Անհիման, տեղեկանք ներկայացել ես Վարուժան Ներսյանի մոտից իմ դատարան, թե ոչ։ Ոչ, մեկին արդեն հանդիպել եմ, ես ոչ մտեղ չեմ եղել ծանոթանալ։ Նրանք արդեն 40 տարի վիճում են 40 քառակուսի մետր հողատարածքի համար։ Ես արձանագրությունները ներկայացնում եմ մարզպետարանի կից ղմած պետ Ղուլայանի պեչատով, որ չի ուղեցել։ Զրպարտանքներ, անհավանական քաշքշուկ ու գիշերային հետապնդում։ Իմ մոտ փաստեր կա, ես կարող եմ այդ փաստերը ներկայացնել ձեզ։ Իրական հեռուստատեսության եւ ռեալիթի ձևաչափի լավագույն ավանդույթներով։ Հարևաններ, որ միմյանց դեմ մեղադրանքների մի ամբողջ փաթեթ ունեն, տուր ու դմփոց, Այվազյան հարևանների միջև։ Մի սանտի հողամաս ավերջույն։ Ես հատորները փաստեր։ Քույրերն ընդդեմ Հրանտի։ Սյուժեն ու պատմությունը ձեզ հետաքրքրեց, բայց մինչ պատմությունը լսերը ծանոթանակ նրան, ով ականատեսն է եղել այս քաշքշուկին։ Նարեկը Իջևանի այս օրերը դեռ երկար կհիշի, աղմուկ ականջներում է հավանաբար նույնիսկ հիմա։ Թութխալյանն է Թալինից, ականատեսի մասնակիցներից ամենահամբերատարն ու կշռադատվածը։ Այսօր եկել եմ իմանալ հաջորդ քննության համար բարձր շարժ իմանալու, այդքան դրամար մեկ է։ Քննությունների ու ստուգակների բուրոն սեզոն է, բաց թողումներ չունի, մեկը մյուսի հետևից պահպով հաղթահարում է դրական գնահատականներ։ Մոռացել էի Լևոն Շամպի հին աստվածները, այսինքն շուտ էի կարդացել, չէի հիշում ընդհանուր կերպարներին, դրա համար ցածր ստացա, իմ համար ցածր էլ։ Նարեկն առայժմ միայնակ է ապրում, իսկ ցանկալի հյուրեր այն էլ գեղեցիկ աղջիկներ, մշտապես ու սիրով է հյուրընկալում։ Չպատամ, ախիջի պատամ, բերեմ ենք։ Ճիշտ է, ստացվում է, որ միշտ դուրսն եմ ելնում, բայց դե լինում անենց օրեր, որ մենակ է սիրում տանը, բայց շատ դժվար էլի մենակ ապրելը։ Գեղեցիկ աղջիկներից բացի տանը սիրով հյուրընկալում է նաև իր դասընկերներին։ Երևանի ես բնակարանում շատ քիչ է լինում, իսկ երբ որ լինում է, ինչ որ գործերի բերումով է լինում։ Հիմա մենք գրում ենք դիպլոմային աշխատանքը, պետք է արդեն հասցնենք, իսկ չենք հասցնում այսպես թե այնպես, դրա համար տանը որոշեցինք համակարգչով մի քանի բան հավաքել։ Դասընկերոջ հետ միասին առաջիկա քննության են պատրաստվում, մի բան նեվատ, հյուրերը մշտապես դատարկ ձեռքով են։ Չէ, բերել եմ իմ ուղեղը։ Նարգիլե ծխելու ավանդույթ, նույնիսկ տանը մենակ ժամանակ, իհարկե դժվարությամբ է նարգիլեին շունչ տալիս, բայց ի վերջո ստացվում է։ Երազանքներ շատ ունի, կանխատեսելի ու անվնաս լրագրողական կարիերան նոր թափով կսկսի 2 տարի անց, երբ կվերադառնա բանակից։ Նարեկ Թութխալյան, 21 տարեկան, մեր ամենաբարի ականատեսը։
Այվազյաններն ընդդեմ Այվազյանների Սոֆյան ու Թամարան երկու քույրերը, երկուսն էլ մի բոյի, բարձրախոս ու արագախոս, մյուս կողմն էլ Հրանտն ու Կարոն են։ Նրանց վեճի հիմնական թեման արդեն 40 տարի, 40 քառակուսի մետր հողատարածքն է, եւ քանի որ ուժեղ երևակայությունը բուրըն իրադարձություններ է ծնում, այս վեճը դառնում է գրեթե անլուծելի։ Վիճող հարևաններին ընդհանրապես մեկ բան է միավորում, երկուսն էլ Այվազյան են։ ԱԿԱՆԱՏԵՍ-ն է պատմում։